Պանկոչյան, ուզում եմ նորից Ալիևի հայտարարություններին անդրադառնալ։ Նա ասում է, որ չի եղել իրեն առաջարկ Մոսկվայում հանդիպան, թեև պնդում է, որ ինքը պատրաստ է եւ ասում է առանց նախապայմանների։ Հայկական կողմին, եթե տեղյակ եք, եղել է այդպիսի առաջարկ եւ նույն այդ հարցազրույցում Ինտերֆաքսի նա խոսում է անվտանգության գոտու այդ տարածքներից եւ ընդհանրապես ուժերը հանելու, հայկական ուժերը հանելու մասին։ Արդյոք դա դուք նախ պայման եք համարում, թե չէ, որևէ բանակցությունից առաջ շնորհակալություն։ Ասում է, զորքը հանեք, որ մենք մտնենք եւ ինչ ուզենք անենք, այսինքն ոնց եք պատկերացնում, զորքը հանենք եւ մեր բնակությանը թողենք յաթաղանի սրի տակ, այդպես բան չի կարա լինի։ 15 թվականին դա ստացվեց, որտեղ հայկական պետություն չկար։ Այսօր Հայաստանը պետություն է, նա երաշխավորն է Արցախի ժողովրդի անվտանգության եւ այսօր էլ մենք միասնաբար պայքարում ենք մեր ժողովրդի անվտանգությունը ամուր պահելու ուղղությամբ, այնպես որ այդ բոլոր առաջարկները միշտ եղել են, բայց թող չմոռանան, որ անվտանգության գոտին ինչպես է ձևավորվել։ Անվտանգության գոտի ձևավորվել է այն պարագայում, երբ որ այդ գոտուց ռմբակոծվում են նույնպես Արցախի տարածքները, հարձակումներ են լինում խաղաբնակության վրա եւ մեր կառավարող բանակի ձևավորման ամբողջ ընթացքում այդ հենակետերը ոչնչացնելով ձևավորվեց այդ անվտանգության գոտին, որը տարիներ շարունակ պահեց խաղաղ միջավայր, չնայած անթադ այդ գոտուց այն կողմ եւ այս կողմ միշտ նրանք հրահարում էին ռազմական գործողություններ։ Այսօր խոսել այդ անվտանգության գոտու հանձնման այսպիսի վիճակի մասին, երբ որ այդ գոտին պատկերացնում եք, եթե չլիներ, ինչ կլիներ Արցախի բնակության հետ։ Այնպես որ այստեղ թող միջազգային հանրությունն էլ եւ Միսկի խմբի անդամ բոլոր պետությունները հասկանան, որ այստեղ գոյության խնդիր է լուծվում եւ այստեղ արդեն այն ձևաչափը, որ տարիներ շարունակ քննարկվել է Միսկի խմբի կողմից եւ այն տրամաբանությունը տարածքներ անորոշ, ուրեմն կարգավիճակի դիմաց, դա այլևս չի կարող աշխատել, որտեղ հակառակորդը ցույց տվեց, որ տարածքները իրենց պետք են առանց հայ ազգաբնության։ Այսինքն իրենք այսօր էլ փորձ են անում ոչնչացնել այդտեղ ոչ միայն շենք շինությունները, նաև մարդկանց, եւ այստեղ խոսել արդեն այն հին տրամաբանության, որի շուրջ նախկինում տարիներ շարունակ բանակցվել է, այսօր այդ բանակցային ֆորմատը ճիշտ է, բայց բանակցության տրամաբանությունը արդեն այդ տրամաբանությամբ շարունակել պարզապես նույնն է, որ վերադառնանք նույն 90-ականների կարգավիճակին, արդեն ավելի լայն հնարավորություն տալով հակառակորդին մեր ազգաբանակցությանը ոչնչացնելու առումով։